Բարև հայր, ես շատ հաճախ այդ բառը չեմ ասում, բայց այս եթերի հենց ամենասկզբից խնդրում եմ բոլորիդ, տարածեք ինչքան կարաք, այս եթերս տարածեք թե նամակներով, թե էջերով, թե գրուպաներով, թե ոնց հնարավոր է, ես մի քիչ երկար եմ խոսալու ու խոսալու եմ, չգիտեմ սրանց հետո էլ լայվը ոնց կանենք, ես նույն վիճակով, ես նույն տեղից կանեմ, թե ոնց կանեմ, вообще չգիտեմ, ես գիտեմ մի բան, որ մենք հայ ենք, ես մի որոշ ժամանակ առաջ ասել էի, որ կգա օր ես պատասխանատու կերպով աշխարհի բոլոր հայերին կանեմ կոչ, այսօր այդ օրն է, հիմա այդ ժամն է, ես կոչ եմ անում աշխարհի բոլոր հայերին, հնարավորինս շուտ, մի ժամ շուտ եղեք Հայաստանում, ով կարա ով դրա հնարավորությունը ունի, ես երեկ ես կոչը չէի անի, առանց իմանալու մի քանի բան, որտեղ ոնց որ մի քանի օր առաջ էի ես նշել, ես չեմ կարա անպատասխանատու կերպով ասեմ եկեք գաք ու տենց էլ չիմանանք խենք եկեք, այսօր մեր իրար հետ չհավաքվելը Հայաստանում կբերի նրան, որ երևի կյանքում էլ չկարողանանք ուղղակի Հայաստանում հանդիպել, Հայաստան տեսնել ու առհասարակ այդ անունը տալ։ Ես ամբողջ գիշեր սպասում էի հաստատման են լուրի, էսի ստորագրել է, ստորագրելու է, գյուղ տվել է, չի տվել, արդեն հոգնել ենք, արդեն սաղս գժվել ենք։ Յուրաքանչյուր նորմալ հայ, ես չեմ խոսում են ուղեղ անջատած ամեոբաների մասին։ Ես խոսում եմ նորմալ հայերի մասին։ Կարոտ ենք մնացել ուղղակի առօրյայով ապրելու։ Զարթնես դու քո ընտանիքը, քո գործը, քո ամեն ինչը։ Չկա տես բան, սաղ հոգեկան հիվանդ են դառը։ Ես էլ եմ ասում, ես ասում եմ մենակ նորմալ հայերի մասին։ Լիքը ուղեղները անջատած, չգիտեմ դրանց ոնց ասեմ ես։ Ամեոբան ամենահարմար բառն է։ Ուղեղները անջատած ապրում են։ Ես լիքը բան կասելու ու չեմ ասում հետո կասեմ, ես սաղ հիմա կասեմ։ Սաղ ամեն ինչ ծերից ծեր։ Ես թքած ունեմ այն օրենքի վրա, որը գրե ու պահում է, մի հատ չգիտեմ ինչ, մի հատ փսլինք, օրենք, որը պահում է այդ փսլինքին, օրենք, որը գրում է փսլինք, առանց հիմնվելու իր ներսինի վրա, իր ներսինը այդ հայի արունն է, հայի դնթն է, իմ օրենքը մի հատ է, մի հատ օրենք կա, իմ համար չկա ոչ օրենսգիրք, ոչ դատավարական, ես իմ ինչ, իմ համար կա մի հատ օրենք, այդ իմ արունն է, այդ իմ արունն է, որը հայի է, դրանից այն կողմ օրենք իմ համար չկա, ու եթե ես իմ արյան առաջ խղճի խայտ չունեմ, եթե իմ արունը իմ խղճի միջոցով ինձ չի դատելու, ես թքել եմ նրա մրթին, ով պտի ինձ դատի արարքի համար, որը հանուն հայի է ու Հայաստանի։ Ինձ շատ են հարցնում, գանք Հայաստան, մենք ինչ կարանք անենք։ Դուք եկեք, ես կանեմ, արեք մինիմալը, այն ինչ ձեզանից պահանջվում է, այդ ամենամինիմալն է, որ կարաք անեք երկրի համար։ Ձեզ ոչ ասում են շտանգա բարձրացրեք, որը ձեր ուժերից վեր է, ոչ էլ ասում են մի հատ նենց բան ստեղծագործեք, որը էլի ձեր ուժերից վեր է, ոչ ասում են գնացեք բանակցության, ոչ ասում են եկեք դիրք, ոչ էլ ընդամենը եկեք Հայաստան, ֆիզիկապես ուղակի կանգնեք, ոչ մի բան մի արեք, կանգնեք, դրանից մինիմալ, մեկ էլ կարա ձեր համար աթոռ դրվի, որ նստեք, եթե այդ մինիմալն էլ պատրաստ չեք անեք, էդի ոչ փող տալա, որ ասես չունեմ, էդի ոչ մասնագիտական օգնություն է, որ ասես չունեմ, էդի ոչ ուժ է, որ ասես չունեմ, ընդամենը արի կանգնի,
Ընդամենը արի կանգնի, հայ, արի կանգնի, ես իմ ամեն բջիջով զգում եմ, որ երկիր մանրից չեմ ունենում ու չեմ ունենալու պատիվ, էություն, թասիբ, արուն, ես ամաչում եմ գնամ իմ տատու գերեզմանին, ես ամոթ եմ զգում այդ կնոջ քարի վրի նկարին նայելուց, ինձ հայ, տատս է դաստիարակ է, ես ամաչում եմ այդ կնգա դեմքին նայեմ, ես ոչ մի վատ բան չեմ արել, ես ոչ հող եմ ծախել, ոչ գլուխ եմ պահել, ոչ փախած եմ մնացել, ոչ չգիտեմ, ես բան չեմ արել վատ, բայց ես ամաչում եմ, որտեվ այսօր յուրաքանչյուր հայի անտարբերությունից, յուրաքանչյուր հայի այդ անմասնակից ըլնելուց, եթերով նայում են գերի են տանում թուր, ես չգիտեմ, երևի նայում եք տենց հա բանով, սովորել եք կյանքը էկրանով տենալ, հենց հիմա նայում եք ինձ ուղիղ եթեր, երևի ասում եք ինչ լավ է խոսում, կամ էլի էշեշ դուս է տալի, ու վсё ընդհանրապես, ձեր համար կյանքը էկրան է արդեն, էկրան, լայքեք, թերթեք, դիզլայք անեք, քֆուր գրեք, ջան գրեք, հալալա, բրավո, քու տիրոջ մերը, արա դուս եկեք ստեից, ես ձեր հետ շփվելու համար ստիպված ապրում եմ ստե, որ գոնե մեկ-մեկ ասեմ, այն ինչ զգում եմ, ես ավելի քան վստահ եմ իմ հայ ելնելու համար, ես իմ ամեն բջիջով եմ հայ, ամեն թարթիչս հայի թարթիչ է, ամեն քրտինքիս կաթիլը հենց հայի է, ու ես ուզում եմ այսքանը խոսամ, ուզում եմ այսքանը, որդ է ձեզ տենամ, որդ է, էկրանա, սաղ հայ ազգը, հայոց պատմությունը վերածվավ մի հատ էկրանի, լայքելու վերջ, լայքենք, ֆեյք բացենք, սրան քրվենք նրան ասենք ջան, ինձ պետք չի այս օնլայն, ոչ ձեր ջանը, ոչ ձեր քֆուրը, ոչ մի բանը, ինձ պետք է դուք ֆիզիկապես կողքս կայնած, ես հայ տղա եմ, ես երևանցի տղա եմ, ապրե մեծացել եմ որպես հայ, չկա մեկը, այդքան կուսակցություն, այդքան չգիտեմ, այս նեղ վիճակով մի հատ սաղ վեկալի իրա վրա, առաջնորդի ասի ես էթում եմ առաջ հանուն մեր երկրի, հանուն մեր հողի, հանուն մեր արյան պատմության, թասիբի, տատու, պապու, մնացած ամեն ինչի, երեխեքի ապագայի եւ այլն։ Ես անում եմ այդքանը։ Արա ընդամենը եկեք կանգնեք, ընդամենը ներկա եղեք։ Պատասխանատվություն, վտանգ, կրակ, ինչ կա, որ մարդ կարա վեկալ իրա վրա, ես մենակս պատրաստ եմ, ես առանց ձեզ էլ կանեմ, բայց քանի որ անում եմ ձեր համար էլ, բարի եղեք, հայ եղեք, մարդ եղեք, սրանից ավել, էսի ինչ-որ քարոզարշավ չի, էսի ինչ-որ համերգ չի, որ ըստ ցանկության մեկը կուզի կգա, մեկը չի ուզի, չի գա, մանավանդ Հայաստանում ապրող հայեր, դուս եկեք այս էկրաններից, էսի շուշայա, էլեկտրոնիկայա, էսի ստե անջատում դնում ես ենքոմ, ընդե ռեալ թուրքը մտնում է տունըտ, տարբերությունը մեծ զգացեք, այդքանը հասկացեք, ես էլի եմ ասում, իմ համար կա մի հատ օրենք, էդ իմ արունն է, թող ոչ մեկ ինձ ոչ դատելով փորձի վախացնի, ոչ գյուլելով, ոչ մի բանով, ես այսօր պատրաստ եմ համ դատվելու, համ մեռնելու, համ քուչեքը կռիվանելու, համ սահմանին կռիվանելու, չկա մի բան ինձ ասեք, ես ասեմ այդ դրան չեմ պատրաստվել, ես գիտեմ դրա գինը ինչ է, ես գիտեմ հանուն ինչի եմ դրան գնում, ու գիտակցելով հանուն ինչի եմ դրան գնում, իմ առաջ ոչ մի բան չի կարա կանգնի, ու հիմա ուզում եմ ուղիղ կոչով դիմեմ ոստիկանությանը, տղեկ, էդ որ տեն շարվում պահում եք, առանձին ձեր մեջ, իրար մեջ չէ, դուք ձեր առաջ հարց տալիս եք ձեզ, արա ում եմ պաշտպանում, դուք հասկանում եք, որ ձեր երեխեքը, իմ երեխեն, մեր պակալենի երեխեն, վաղը մյուս օր, իրա թայդաշների մեջ ուրիշ ազգի, որ խոսա, ասելու են, արա հորատ կներեք ժողովուրդ, հորատ բերանը, հորատ պակալենու բերանը, ուրա ձեզ հայ արա, ուր էր ընդե տղա, ինչ ասելու երեխեդ, պապասա պահե, որ ժողովուրդը չպայքարի, գիտակցում եք այդքանը, մտածում եք,
Կամ այն ովքեր դուրս չեն գալի, մտածում եք դուք ինչ եք պատասխան տալու ձեր երեխուն։ Մանավանդ տղա երեխեքին, ում համար իրանց հերը իդեալ է, պրեձելն է։ Հորից են կողմ կուրք տղա երեխեն չի ունենում։ Բա նայումա ձեզ ինչ սովորի։ Ինչ սովորի։ Թուրքին տեղ-տվողին պաշտպանել, թշնամուն, իր աղբերներին, իր արունակցին սպանողին, վրեն խնդացողին, իր ազգակցի գերեզմանը անարգողին ու սրբապիղծ այդ պղծողներին, պահողին, տեղ-տվողին պաշտպանող նայի ձեզ որպես։ Տղեկ սաղդ խելքի եկեք, անկախ պաշտոնից ու կոչումից։ Ես էլ եմ ասում, հայը ես եմ, իմ նման հայնա վաղվա տերը, իմ նման հայնա ձեզ տեր ելնողը։ Ինչ մասնագետ ուզում եք եղեք, ուզում է արվեստագետ, ուզում է ոստիկան, ուզում է զինվորական կամ զինվորականները բանին տանում են գերին, ասում է ծառայողական քննություն ենք տանում։ Արա ծառայողական քննություն ինչի համար ես տանում, տենաս մտելա սահմանդ, ինչ անես, դատես, թուրքին էթաս դատես, ինչ անես։ Ասում է ներքին հրաման կա, որ պետք է թուրքը մտնում է չկրակեք։ Ես դիմում եմ զինվորներին, զինվոր տղեկին, 18-ից 20 տարեկան ժամկետային ծառայողներին, տղեկ ձեր օրենքը ձեր արունն է, ձեր օրենքը ձեզ սպասող աղջիկն է, որը չի ուզում տենա վախկոտ տղը, ով ենթարկվում է մեկին, ով վտանգի տակ է դնում հենց այդ նույն աղջիկը կյանքը։ Ավելավա կարակեք դատվեք, մենք սաղ ստենք, էլի ձեզ տեր ենք, քան էթա կընկնեք գերի։ Ատեղից էլ է գալի այդ վախկոտությունը, ինչը ով է նեղացնում, քրվում են, խփում են, ինչ դատվելուց եք վախում։ Դատվեք գոնե ձեր հողու ջերում եք, թուրքին տեսար խփի, ինչ օրենք, արա ժողովուրդ, ինչ օրենք։ Եթե երկիրն, այսինքն այն օրենքը, որը պահում եք, այն օրենքը, որին ուզում եք ենթարկվեք, ինքներդ եք գիտեք, որ ինչ որ օր է գալու, այդ օրենքը էլ պետք չլինի, որտեվ այս երկիրն էլ չի լինի։ Արա օրենքը ավելի կարևոր է, քան հող ու արունդ։ Դատվել ավելի վախենալու է, քան պլեն ընկնելը։ Դատվել ավելի վախենալու է, քան այն միտքը, որ մտնելու են քրոջդ, մորդ, կնգատ, ինչ ասես, չգիտեմ, թուրքա մտավ։ Այդ տիպի ենք սաղը սանջտվե ժողովուրդ։ Քնացենք, դեպիլցացենք, ինչ ենք։ Թե սաղից քֆուրը հաստում ասեք պրիզնատ գանք, ով թասիբ ունի, էթա միտե ասեր չուկ չեմ, հայ չեմ, աղբեր, դրանք անթասիբ են, դրանք անթասիբ են, իրենց քրվողին, խփողին, դատողին պաշտպանում են, անթասիբ են, դատվելուց վախենալով հող են տալի, արուն են տալի, մի երկու հատ էլ ուղտ հելնում ասում է, ես եմ կարևոր, թե հողը։ Տիրոջդ մեր այդ հողի վրա գիտես ինչ տղեկ են կայանի արա։ Դու ուր դուս կարևոր ելնես այդ տուպոյք դեբիլ դեմքովդ։ Վիրավորվում են, վիրավորվածներին փող են բաժանում։ Մեկը վիրավորվե գերի անգենդից հետ են բերե վիրահատություն, բան փող չեն տալի, ասում է Ադրբեջանից հիվանդանոցից թուղթ ուզի, որ վիրահատվել ես, փողը տանք։ Այո, այսքանից հետո ես ինձ համարում եմ Գինեսի ռեկորդակիր, որ բերանս չեմ բացում։ Էդ էլ ի հարգանք մեր կանանց, մեր հայ կանանց։ Ես չեմ ուզում ինչքան էլ գժված ելնենք, ինչքան էլ ջղայնացած ելնենք, կլինի ուղիղ եթերում կին թե տղամարդ, հայ տղու ու հայ կնոջ կերպարը վերացնենք։ Ջնջխենք, հարմար է հիմա քֆուր տամ սիրտը։ Ես հեսա եթերը կանջատեմ, մի բոլ քֆուր կտամ կհանգստանամ։ Ես եթերում չեմ կարում։ Բայց այն ովքեր արժանի են, ովքեր գիտեն հիմա, որ բերանս բացեմ հենց իրանց է վերաբերվելու։ Առաջ եկած քֆուրը իմ անունից վերագրեք ձեզ։ Առաջինն էլ, վերջինն էլ։ Դուք ետեք։ Եթե չունենանք հող, եթե չունենանք, արա ես չգիտեմ ոնց բացատրեմ, ես չգիտեմ խեք այտենց քնած, ես չգիտեմ խենք սաղս դեբիլացած մի տեսակ։ Ես էլ եմ ասում,
խնդրում եմ, պահանջում եմ, կոչ եմ անում, առաջարկում եմ, խորհուրդ եմ տալի, հուշում եմ դրսի բոլոր հայերին, կլինի Ավստրալիա, թե Աֆրիկա, Ռուսաստան, թե Եվրոպա, թե Ամերիկա, թե լուսնի վրի հայ, հել արի տուն հայ, պետք ես, տունդ քանդվում է, մեր տան մաման լացացնում են մեր կամքով, մեր լռությունով, մեր հեռու ելնելով, ու անպայման չի ֆիզիկապես, այս ներսի Հայաստանի հայերն էլ, ոնց որ տեղում չլնենք սաղս, պետքա դուրս գալ մի 10-20 հոգի են, մնացածը սեմշկով նստած ուղիղ եթեր են նայում, կինո չի էսի, այս կինոը որ պրծավ ձեր մաշկի վրա եք զգալու, սթափվեք, զարթնեք, սառը ջրով լվացվեք մի հատ, ինչ օրենք մի երկրում, որը վաղը մյուս օր կարա չլինի, ինչ օրենք, օրենքին չնայելը ես չեմ ասում, հակապետական, չգիտեմ ինչ, չէ, հակա իշխանական, որ օրը մեջ հելնում, ընդե մեկը կա, չէ, շարիկավոյ բաներ, բոմբշկեք սիրում, մատը կողում կիտը օրենքը անում, իրար պաս են տալի, հանած շարիկը բենից բերան, թքում մի հատ օրենք գրում, որ իրանք հարմար ապրեն, ստելնիշ կլնի, ներքին հրաման, չկրակել, ստորագրել, ես հենց հիմա այս եթերի տեղը կարայի դիմեի գլխավոր գերագույն շիզոֆրենիկին, ասեի մի հատ հել, ազգիտ հլա ասա, սաղ ազգը սպասում է, էտնիշ թուղթ է, էտնիշ աչոտ է, ինչի մասին է, ինչա գրած մեջը, մետ պատմի, բացատրի, ստորագրելու ես, թե չէ, ինչ հալնելու վաբշե, բայց ընդ զրո է, իր համար ճոխ կլնի ես վաբշե իրան անդրադառնամ, նրան անձնավոր եմ, վաբշե մարդու տեղ դնեմ, ու անիմաստ է այդի, որտև ինքը ով է վաբշե, ով է ինքը եթե կանք մենք, ով է ինքը, հայր ես ձեզ խնդրում եմ, խելքի եկեք, սթափվեք սաղ դերեք մի կողմ, ոչ աշխատանքն է այսօր կարևոր, ոչ կարիերան, ոչ մի բան, մենակ ձեր արունը, ձեր պատասխանատվությունը ձեր տատերի ու ձեր երեխեքի առաջ, ձեր գենի առաջ, գենն է ձեր օրենքը, ձեր արունն է ձեր օրենքը, հայի բնությունն է ձեր օրենքը, ոչ թե ես իմ ում գրած օրենքը, ես իմ ում, ես ձեզ խնդրում եմ, խելքի եկեք հայր, կարող է նույն բանը, չգիտեմ, մեկի մոտ շատ է արտահայտված, մեկի մոտ քիչ, բայց ինչ որ ընդհանուր սաղս, քնած ենք, էդի հաստատ, վախում եք մի բանից, վախենալով ամեն օր եք մեռնելու, ավելավը հավաքվեք մի հատ, այդ հայ միասնականությունը զգացեք ինչ բանա, ինչքան հզոր բանա, ու եկեք միասնական ուժով սաղ հաղթահարենք, վախում եք պատասխանատվությունից, ընդդիմություն, կուսակցություններ, անհատներ, չկա, որ հելնի ասի ես տեր եմ, ես էթում եմ, եկեք իմ հետևից, չկա ես եմ ասում, ախպեր, ես անում եմ սաղ, եկեք կանգնեք կողքս, այս եթերից հետո առավել ևս շատ քիչ ժամանակ ունենք, շատ քիչ, շատ արագ, արագացրեք, եկեք կանգնեք կողքս, դատվելն էլ ես կդատվեմ, մեռնելն էլ ես կմեռնեմ, ինչ կա ես կանեմ, մենակ կողքս եղեք, ես ձեզ խնդրում եմ, ընտանիք, հայ ընտանիք, խնդրում եմ քեզ, խելքի եկեք, միլիցեք, խելքի եկեք, հայեր, հայ միլիցեք, հայ զինվորական, հայ բժիշկ, հայ արվեստագետ, խելքի եկեք, ընդամենը եկեք կանգնեք կողքս, ձեզնից ոչ մեկ այդ չի ասում ու չասեց, ես ահագին սպասեցի, ասում եմ ես, որտև ես ոչ մեկից պակաս տեր չեմ իմ երկրին, ոչ հիմա, ոչ էլ վաղը, ես իմ երկրին տեր ծնվել եմ, ապրում եմ ու տենց էլ կապրեմ միշտ, որպես իմ երկրի տեր, իմ երկիրը իմ տունն է, ես իմ տան տղամարդն եմ, ու կոչ եմ անում մյուս տղամարդկանց, իմ աղբերներին, սաղին, խելքի եկեք, ով էլ ում հետ չի խոսում, խռովա, խնդրում եմ ձեզ, բարիշեք, զապադլոչի, հայեք, պրոստ ես եթերից հետո զանգի ասա աղբեր կարող է գիժեմ դեբիլի տեղ դնես,
կարոտել եմ քեզ ախպեր, սիրում եմ քեզ։ Արի պրոստը մեր երկիրը փրկենք, մեր կանանց, մեր մերերին, մեր երեխեքին փրկենք, մեր երկիրը ընկելա վիժվածքների մի հատ այսպես կածոլի մեջ էփվում է, հեսա կպրծնի, գոնե ինչ մնում է փրկենք, պահենք, վաղը մյուս օր շենացնենք, զարգացնենք, ոչ մի բանն էլ կորած չի, սաղ հետ կբերենք։ Կորած են մենակ են տղեկը, որ այսօր երրաբլուր պարկած են։ Իտո քանի մեր սրտերում ապրում են, իրանք կորած չեն։ Իրանք կմահանան այն ժամանակ, երբ որ մեր սրտերում էլ տեղ չունենան, երբ որ մենք իրանց մոռանանք։ Իսկ այդ երբեք չի լինի։ Այդ տղեկին էլ մեր սրտում ուղեղում պահած այլ ավելի միասնական ենք։ Այդ տղեկի խաթր եկեք սաղս բարի շենք, ովքեր կռված են։ Ես ձեզ աղաչում եմ, ժողովուրդ, ես ձեզ խնդրում եմ։ Հելնում ես քաղաք Երևան, պայտակ չես էլ ջոգում, կարող է սահմանը լարված է, կարող է մի հատ համբալի տղա, ես իմի ստորագրի, պրոստը գան տունդ վեկալեն, ասեն, այսօրվանից всё, եթե ուզում ես ունենաս, պետք է իսլամ ընդունես։ Արա դժվար է, պրոստը զարթնելը դժվար է։ Դժվար է ուղակի։ Մի հատ հասկանաս, հիշե, մի հատ ձեր երեխա վախտվա նկարները նայեք, արա, մի բան արեք, ախպեր, մի հատ ձեր տատուն հիշեք, օղորմացիկ են, կենթանի են, կենթանի է, մի հատ նստի կողքը խոսա։ Մահացած է, մի հատ գնա գերեզման է, տաուրանց գա հայի։ Արա հայ ենք սաղս։ Ինչ է կնգե օրենքի հետևից, դատվելու հետը, ես նորից եմ ասում, սաղ ին վրա թոլնի, ես սաղ կանեմ, պրոստը կողքը սեղեք։ Մինչև այսօր չեղավ մեկը ասի սաղ ին վրա, ես ասում եմ։ Այլ ոնց ասեմ, ես պոչել չունեմ իրար տան, ոնց ասեմ։ Ես վստահ ալնեմ, որ հիմա ինձ լսողները տուպը որպես էկրան չեն նայում ես հեռախոսին։ Որ էկրանը նայենք, լայքենք, ասենք ջան, ապրես ախպերս, կամ կուտիրոշմերը, կամ մեկը քրֆի, մեկը ասի ջան, ու всё հասնենք առաջ։ Եթե իմանամ տես չեք նայում, ռեալ են ինչ ասում եմ, զգում եք նենց ոնց որ զգում եմ ես։ Ես հենց այսօրվա վրա ձեզ ժամ կասեմ, իրար հետ դուրս կգանք 3 ժամվա մեջ, 3 ժամ։ Ես խոստանում եմ, մեր միասնականությունից հետո 3 ժամ է ինձ պետք, որ այս երկիրը դզվի։ Ընդամենը 3 ժամ, բայց ես կասկածում եմ։ Ես կասկածում եմ, դուք էսի լսելուց հետո կանջատեք, պաձելիցա կանեք, կղրգեք նամակով, կասեք նա ինչ արեց, են էլ կասի ջան կամ կասի հալավեսովա, ու всё անցավ գնաց։ Ես որ իմանամ տես չի լինի ռեալ սաղիթ կհասնի, այն ինչ հասնում է ինձ։ Ես չոտքի օրով ժամով սաղ ձեզ կասեմ։ Բայց ես նորից եմ ասում, ցավում եմ շատ, բայց ես շատ խիստ կասկածում եմ։ Թե տղեկի, թե աղջիկի մեծամասնության վրա, թե կանանց, թե տղամարդկանց, որ զուտ էկրան չի էսի ձեր համար։ Լայքեք, կիսվեք, բացելիցա անեք, մեկն էլ քաշի ինքը գցի, տենց ֆրա էլի։ Ու всё, ինչ լավ խոսած, կամ ինչ էշեշ խոսած։ Ես կերազեմ Հայաստանում ինտերնետը անջատվի։ Ու ուղակի սլուխներով տաքսիստից բանից լսեք, որ այնտե հրապարակ կամ միտի, եսի ինչա կատարվում, որ ստիպված հելնեք գաք տենակ։ Նստում եք տունը, ով էլ ընդեյա մի հատ լայվ մտավ, լայքը հավքեց, մի հատ էլ կռվստում են, հիմա ավելի շատ է, քոնը ավելի քիչ է։ Всё это, արա մեր կյանքը դարել է Facebook, դարել ենք Ցուկերբերգի ճուտիկները։ Պոստանես կուզի բլոկ կանի, էջդ կփակի, արա ռեալ հել տենամ քեզ ով է բլոկ անում։ Ռեալ հելի դուս պայքարի տենամ քեզ որ մի տվարնա կարում բլոկ անի, կողքդ ֆիզիկապես կայնացեմ, ոչ թե էջդ փագեն ես քեզ սուպորտ անեմ, որ էջդ հետ գա, այլ ռեալ հելի դուս հələ Արա ով կա այդքան իմ ներկայությամբ քեզ բան ասի կամ քո ներկայությամբ ինձ։ Մի հատ հելնենք էլի։ Հեղափոխություն Թավշյա, եսի ինչ, անգիրսաղ գիտեն, շինծու ոնց ինչ սարկվավ, ինչ եղավ։ Այդքան այդ կրիտիկական զանգվածը Սերժի վաղտ կար, հիմա այդքան հələ չեք հասունացե, չի հասունացե այդ կրիտիկական զանգվածը։ Էլի եմ ասում, պատասխանատու է պետք, ես եմ, ախպեր, արա ես եմ, ենքան կարակ լրեք, ենքան լրեք, ձեն չհանեք, նայեք էկրանով, մարդկա 2 անգամ նայի, մարդկա վաբշե բլոկ անին սրանից հետո, ես իմ ինչ անի, մինչև սենց ես ինձ ու ինձ խոսամ, իմ պայքարն էլ ստեսնց կորի,
հանգի չգիտեմ էլի տենց անցնի այդ ու որ ասում եմ միլիցիա ես սաղին չեմ ասում ոստիկանական համակարգում էլ կան հայ արա հայ իմ համար մեկ է ինքը հանցագործ է ինքը միլիցիա է ինքը արա հայ ելնի հայ այսօր իմ համար կարևորը հայն է որ իմ սիրտ արունը իրան քաշի այն հանգիստ վիճակում չենք ապրում որ ասեմ ես բան եմ ախպեր մի քիչ լավ չեմ նայում պաժառնիկին կամ հանցագործին կամ միլիցում կամ բժիշկին կամ չգիտեմ տերտերին իմ համար մեկը հոգևորական է միլիցիա զինվորական հայա իր կյանքին մեռնեմ իմ քուրն ու ախպերն է վերջ հայ չի իր էլ մաման արա ու անկախ նրանից հոգևորական է թե միլիցիա իսկ հայ չի այն ով թքած ունի այսօր հող կորցնում ենք թե չէ ով պատրաստ է կային այն մարդկանց դեմը ովքեր պայքարում են իրանց հողի համար իրանց երեխեքի ապագայի համար իրանց սրբության համար այն բանի համար ինչի խաթր ծնվել են ու ապրում են էդի հայ չի ել եմ ասում անկախ մասնագիտությունից կլինի անունով հանցագործ տղա միլիցիա կլինի բժիշկով ուզում ալնի ու նույնը հակառակը այնով գնահատում ու հասկանում է հողը իր արունը իր ծնողին պապուն տատուն որդից է եկե ով է ինքը вообще վերջապես մի օր պետք է սաղս հասկանանք ինչքան հզոր է հայը ինչքան խելացի կարա ալնի հայը ոչ թե տարիներով TV-ով դեբիլացնեն որ այսօր պետք է բացատրես որ ընկեր դու հայ ես հել կայնի կողքս այսօր ասել ենք այդ օրի այսօր նայում ենք բանին կուսակցությանը այսօր նայում ենք այնի արա ոչ մի բանի մի նայ քո արյանը նայ հելի տանը տերեղի զինվորներ ջան տղեկ ջան ծառայող տղեկ էլի եմ ասում ավել լավա դատվեք քան էթա կընկնեք գերի ես չգիտեմ որ մեկին որը ախր ամեն կողմից է նույնը բանակում դուսը ոստիկանական համակարգում երևի չգիտեմ ամենտեղ բացատրես որ ախպեր հայ են հայ ես քուր ախպեր հայ եք արա մի ենք նույնն ենք այս երկիրը օբշի մեր տունն է դրեն նայում եք բանը ես աշխատանքի եմ չեմ կարա գամ բավոր դատվեմ բավոր ինձ խփեն բա դե քելեք սենց բանի պես մեռնենք սողալով սրաներով հոտը լզելով ապրենք մեռնենք ավելի լավ չի կռիվ տալով մեռնենք հետո մեզնից հետո մի քանի սերունդ հետո չասեն ախպեր լավ 1.5 միլիոն հային 10,000-ով ոնց մորթին սես մորթին այն վաղ Facebook չկար այն վաղ էլ չգիտեմ երևի ինչ էր հիմա ֆակտ օրինակ նստած Facebook-ին անում Instagram-ին անում մարդիկ այն ռեալ գոր Օրը գալու է ասեն արա 10,000 հոգով 1.5 միլիոն կոտորին այդ ոնց տենց եղավ արա այ հենց սենց որ մեկ իր գործին է նայում այն մեկ ասում է կակրաս սրան չէի սիրում թողել ինքը առաջի գիծե տա տենանք ինչ ալնում կակրաս սրան չեմ սիրում թոսաղ իր վեկալի մի հատ իր վրա վեկալի մի հատ դատեն ասեմ օխայ ու սենց 10,000-ը 1.5 միլիոնին մորթեց նույնն ենք կրկնում եթե մենք նույնը պետք է կրկնենք, ուրեմն այս աշխարհում արա ինչքան բան մեր հետ եղել է պատմության մեջ։ Եթե սենց ենք մտածել, ուրեմն մենք արժանի ենք դրան։ Եթե չէ, արա հելեք ապացուցենք, որ չէ։ Հելեք ապացուցենք, որ չէ, մենք այդ ազգը չենք, որ մեր հետ ինչ ուզեք անեք, ով ուզի գա ինչ ուզի անի, մենք էլ ուլի պես նստենք։ Վախենանք դուրս գանք, ամաչենք դուրս գանք։ Հուշ տլնենք դու զապատլո օլնի դուրս գանք։ Հիմա մեկ լիքը մարդել էսկանը լսելու է հելնի ինքը ասի։ Արա ասել եմ արդեն, ասողեիք, շուտ ասեիք։ Հիմա սաղ ես ին վրա վեկալում եմ, եկեք կանգնեք կողքս։ Ես ավել բան չունեմ ասելու։ Հայր, ընդամենը սաղ թողեք, ամեն ինչ
որ դուք մինչև վերջ գնացող եք, ես երկար չեմ տատանվի։ Օր ու ժամը կասեմ ու ինձ ընդամենը 3 ժամ է պետք։ Ովքեր էլ դուրսն են, խնդրում եմ ձեզ։ Էլի եմ ասում, խնդրում, պահանջում, կոչ եմ անում, հուշում եմ, խորհուրդ եմ տալի։ Եկեք Հայաստան։ Եկեք Հայաստան, քանի Հայաստան կա, քանի կարաք գաք։